Բալ երեկó դուք դիտում եք բաց հարթակ այսօր իմ հյուրը քաղաքագետ հարություն մկրճյանն էoverline des parumakrchyan եւ այսպես մաքի անվտանգության խորհուրդը 4-7-ի հրատապ նիստ կանցկացնի լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակի վաթարացման առնչությամբ արձագանքելով հայաստանի դիմումին ինչ ակնկալիք ունեք Շնորհակալ եմ հրավերի համար իրականում ակնկալիքները եթե իրատեսության դիրքերից իմ ելույթը կառուցեմ խոսքը կառուցեմ ապա ակնկալիքների իմ ասով մեծ ակն, ակնկալիքներ չունեմ։ Լավագույն դեպքում եկեք ընդունենք մի իրավիճակ, երբ որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մի քանի դատապարտող բանաձևեր է ընդունում Ադրբեջանի դեմ, եւ ես համոզված եմ, որ Ադրբեջանական կողմը այստեղ եւս զիջումների չի գնալու։ Հույս ունեմ, հույսը կայանում է նրանում, որ պետք է հնարավորինս միջազգային հանրությունը, քաղաքականտ աշխարհը ամեն ինչ անի, որբիսի Լեռնային Ղարաբաղ մտց գործի հումանիտար օգնություն առաջին հերթին, որովհետև խնդիրը որքան էլ որ, որ կան առանձին գործիչներ, ովքեր փորձում են սա դուրս ցողնել եւ հայտարարություններով իրենց պնդել, որ սա հումանիտար խնդիր չի, իրականում իրականության հետ սա որևէ աղերշ ունի։ Արցախահայությունը արդեն ամիսներ շարունակ կանգնած է Սովիեզրին։ Սա հումանիտար աղետ է иш բոլոր դրսևորումներով եւ ամեն ինչ պետք է անել որպիսի առաջին հերթին սականքել հետո արդեն քաղաքական հարցեր դնել օրակարգ, վերել օրակարգ, բանակցությունների սեղան եւ այդ հարցերը քննարկել հույս ունենանք որ ամեն ինչ կանեն որպիսի ապան մուտ գործի արցախ եւ այս մասով հայաստանի հանրապետությունը իհարկե անելիքներ ունի Հայաստանի հանրապետության անելիքներին դեր կանդրադառնան, բայց տեսեք, ասում եք, որ ամեն դեպքում կարծում եք, որ կբավարարվեն դատապարտող баնաձևերով։ Դատապարտող բանաձևեր էլի են եղել, ոչ թե այստեղ, բայց ընդհանրապես եվրոպական տարբեր կառույցներ դատապարտող բանաձևեր են ընդունել, տարբեր երկրներ կոչ են արել, բայց միևնույն է, այդ դատապարտող բանաձևերին Բաքուն այնպես էլ չի արձագանքել։ Այո, այո, ես էս դրա մասին էի ասում, որ ես իրականում իմ հույսերը Անքան էլ մեծ չ ես համոզված եմ որ Բաքուն շարունակելու է այդ, իր այս քաղաքականությունը ամեն ինչին եւ բոլորին անտեսելու ու ես ամեն ինչին պետք է տրվի լույս առաջին հերթին հենց հողի վրա Լեռնային Ղարաբաղում Լեռնային Ղարաբաղի իշխանությունները Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է գնա բանակցությունների ճանապարով Ադրբեջանի հետ իր խնդիրները լուծելու Ես մեծ հույսեր ունեմ նորից եմ ցանկանում։ Իրականում Մակը ընդունել է 4 բանաձևեր 30 տարի առաջ Հայաստանի Հանրապետության դեմ եւ Հայաստանի Հանրապետությունը բանակցությունների սեղանի շուրջ ստատուս քվո է ողել ժամանակ շահել, է շահել։ Մռացության եմ ատնել այդ 4 բանաձևերը։ Հիմա ի՞նչն է խանգարում աշխարհ քաղաքական այս խայտարակ պայմաններով Ադրբեջանը որ պիսի նույն ճանապարհով չգնա։ Եթե մարդիկ կան, որ զբաղվում են ինքնախապեայությամբ եւ հասարակությանը խախում են, որ տեսեք այ հիմա մակը կընթունի բանաձևեր կդատապարտի կամ այդ բանաձևերը կստիպեն Ադրբեջանի գնալ զիջումների, ծա ինքնախապեայությունը։ Մենք պիտի այլևս չզբաղվենք դրանով կարծում եմ դրա ժամանակն արդեն էլ ոչ ռեսուրս ունենք ոչ ժամանակ ունենք բայց շատերը կարծում են որ դա անհրաժեշտություն է այսինքն ամիսներ շարունակ բնդում են որ հայաստանը պետք է դիմի անվտանգության խորհրդին հրատապ nist հราวիրելու առաջարկությամբ այո դա անհրաժեշտություն է բայց դա իրավիճակի վրա որևէ ազդեցություն չի կարող ունենալ որևէ ազդեցություն չի կարող ունենալ քանի դեռ լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները շարունակում են պնդել որ պետք է ռուսների մանդատը ուժեղացնել նրանց ավելի լայն այսպես հնարավորություններ ընձեռել ռուսների зерկերն ու կապերը ավելի բացել, ապա հավաստիացնում եմ ձեզ միջազգային համայնությունը որևէ գործունք այլ հողի վրա չիրականացնելու։ Դուք ասացիք լավագույն խնդրի լուսման լավագույն տարբերակը դա Բաքու-Ստեփանակերտ երկոսությունն է։ Օգոստոսի 1-ին ամեն դեպքում նախատեսված էր Բրատիսլավայում այդպիսի մի հանդիպում, սակայն հետո հայտարարվեց, որ Բաքուն հրաժարվել է մասնակցել հանդիպմանը ամեն դեպքում եվրամիության եւ եվ միացյալ նահանգների միջնորդությամբ հանդիպում է հանդիպումը նախատեսված էր բայց վերջին պահին հրաժարվել է բացում եմ հենց ծեր տաղավարում ես խոսել եմ այս բանակցությունների ողջ ընթացքի մասին առհասարակ գնալ թե չգնալու մասին երբ որ առաջին փորձը եղավ կազմակերպել բաքու ստեփանակերտ երկխոսությունը բանակցությունները այն ժամանակ ստեփանակերտներ մերժող կողմը Եվ ես այն մարդկանցից է, որ էի, որ կոච්եի անում անպայման չգնալ ադրբեջանական կողմի սցենարով, կուլչտալ ադրբեջանական խայտի եւ համաձայնվել այդ բանակցություններին մասնակցելու, գնալ եւ մասնակցել, գնալ սեփական օրակարգով։ Տեսեք, որ Բաքուն էստեղ ապակառուցողական կողմը եւ սա միջազգային հարությունը շատ լավ տեսնում է։ Ծառայ եւս մեկ անգամ ապացուցում է, որ Բաքուն պատրաստ չէ Ստեփանակերտի, այս երկխոսել, Բաքուն պատրաստ չէ Ստեփանակերտի։ Իրավունքներն ու անվտանգությունը երաշխավորել ուսամիջազգային հանրությունը տեսնում է իրականում արցախցիների գլխում պետք է բամ փոխվի, նորից եմ կրկնում։ Ես չեմ զլանա եւ ես հաղորդման ընթացքում ուցե 100 անգամ այս նույն թեզը անընդհատ կրկնեմ։ Լեռնային Ղարաբաղում ապրող մեր հայրենակիցների գլխում բամ պիտի փոխվի։ Նրանք ի վերջո պետք է հասկանան, որ տարաձաշրջանում խծկված ռուս խաղաղապահները հանցակից են Ադրբեջանի հետ և տանում են լեռնային Ղարաբաղա էթնիկ զտումների ճանապարով։ Պետք է անվստահություն հայտնել ռուս խաղաղապահներին եւ միջազգային հանրությանը աղաղակող այդպես օկրության ճիճերով նրանց օկրության կանչել, որpիսի կիրառվի անջատում հանուն փրկության կամ ճանաչում հանուն փրկության սկզբունքը։ Կոմերսանտը գրել էր, որ ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն առաջարկել էր բացել Աղդամ Ստեփանակերտ ճանապարհը, դրանից մեկ օր անց էլ ապա շրջափակել Լաչինի միջանցքը, եւ այս ամենինջը կյանքիչ կոչվեց, որովհետեւ պաշտոնական Ստեփանակերտը հրաժարվեց այդ գաղափարից։ Փաստորեն, տեսեք, պաշտոնական Ստեփանակերտը մոսկովյան հարտակում Արնավազն խոսակցությունների մեջ է մտել ադրբեջանա-ռուսական կողմի հետ եւ քննարկել է գնալ աղդամի ճանապարհը բացել ու ճանապարհով թե չգնալ ճանապարհը բացելու ճանապարհը ասինքն եղել է խոսապացույց գոնե է հարթակում գոնե պաշտոնական Ստեփանակերտից առայժմ հերքումներ մենք չենք տեսնում որովի պաշտոնյա բարձր մակարդակով ça չի հերկել տեսեք նորից եմ կրկնում հումանիտար աղետի հետ մենք կօգնում ենք եթե սրան այդ չեն առրելվում Ստեփանակերտում ապրող լեռնային Ղարաբաղում ապրող մեր հայրենակիցները կներեք ով պիտի սրան այդ առրեսվի Այսինքն կար Ինչ է նշանակում, չէ՞ ես չեմ հասկանում այս տարբերակը։ Լավրովի առաջարկությանը ինչպես եք վերաբերում։ Բացել Աղդամի ճանապարը, այնուհետև Լաչինը։ Տեսեք, Լավրովը փորձում է նույնականացնել Լաչինն ու Աղդամը իրար հետ։ Իրականում Լաչինն ունի հստակ միջանցքի կառքավիճակ, Աղդամը զուտ ճանապար է եւ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներն ու իշխանությունները փոխանակ այդտեղ բետոնե արկելա պատնեշներ တեղադրեն, ես իևս մեկ անգամ ես առաջարկությամբ նրանց դիմում եմ, թող տեղադրեն հսկի չանցագրային կետ։ Ինչպես տեղադրել է Ադրբեջանը Հակարի գամրջի վրա, սրանով ընդգծեն իրենց սուբյեկտայնությունը, իրենց անկախ պետություն լինելը։ Ոչ թե, չգիտեմ, 17-րդ դարի մոդելով տանել բետոնե արկելապատնեշներ կարэл շարել փակել ճանապարը ինչու եթե կարելի այնտեղ տեղադրել հսկիչ անցագրային կետ մաքսային ծառայողներով լեռնային ղարաբավ ինչու չգնալես ճանապարով եւ ինչու չբացել այդ ճանապարը դու փող Եթե մենք խոսում ենք երկխոսությունից եթե մենք խոսում ենք տարածաշրջանում տեղական խաղաղությունից ապա այդ երկխոսությունը տեղական խաղաղությունն ավելի ենթադրում է կոմունիկացիաների բացում թերթը նաև գրել էր որ Ղարաբաղի հայերը պայման են դրել որ լաչինը բացվի ոչ թե մեկ օր հետո այլ միաժամանակ իսկ հետո պահանջել են որ աղդամով ադրբեջանական ապրանքներ չմատակարարվեն մարդիկ մտավախություն ունեն ամեն դեպքում ես իրականում կա մտավախության տեղ եւ որքանով որ ես եմ տեղյակ առնո վազն բաց աղբյուրներից ադրբեջանական կողմը առաջարկում է տոկնությունը կարմիր խաչի միջոցով անցկացնել լեռնային Ղարաբաղ եւ Գերաշխիքներ պետք է պահանջել այստեղ կարմիր խաչից, որ ցնունդը թունավորված չլինի, այդ ցնունդը 100 պաշաջի մուտքորձի Արցախ։ Ես նորից եմ կրկնում, ո՞ր խնդիրը, ո՞ր խնդիրը այնտեղ ապրող մեր հայրենակիցներին այնտեղ հողի վրա պահելն է։ Իսկ այս ճանապարով երկար շարունակել մենք չենք կարող։ Իր երեխայի համար հացի ու դեղի խնդիրը չկարողացող լուծող ծնողը առնվազն ի՞նչոր մի էտա փո հուսալը քվելու է եւ դուրս է գալու Արցախից։ Հուսալը քվելու է դուրս է գալու Լեռնային Ղարաբաղից, պարոն Մկրտչյան թե, կարծում եք, որ ամեն դեպքում մի օր գուցե եւ ည արթերը տեղի տան եւ ամեն ինչը, այսպես բախման բելի, որովհետեւ մեր նախորդ հյուրերից մեկն ասում էր ճիշտ կլինի, որ 120.000 մարդ գնա դեպի այդ Հակարի կամուրջ, անցայկետի մոտ, այստեղից էլ մոտ 100.000 մարդ գնան այդտեղ եւ բաց ձերքերով։ Այո, այո, ես ողջունում եմ այդ առաչարկը ես ինքս էլ ետ առաջարկն արել եմ զուգահեռաբար նաև երկրորդ տարբերակն եմ առաջարկել առաջինը ռազմական ճանապարհով խոցել այդ անցակետը զուգահեռ հաշված ռոպեների ընդհացքում հայտարարություն տարածել եւ անվստահություն հայտնել ռուս խաղաղապահներին գիտեք մարտիկ ովքեր ըտնում են որ այս իրավիճակի գլխավոր եւ միակ məğavorը բաքուն է այս մարտիկ կամ խափում են մեզ բոլորիս կամ ուղակի ցարայում են ռուսաստանի դաշնության հատուկ ցարայություններին այո բաքուն մեղավոր է բայց բաքվի հետ հավասար գուցե ավելի շատ մեղավոր է ռուսաստանի դաշնությունը իրականում լաչինի միջանցք 5 կիլոմետր լայնությամբ ռուսաստանի դաշնության տիրապետության տակ գտնվող տարածքեր եւ ռուսաստանի դաշնության նախագահներ որ երաշխիքներ էր տվել Արնվազն իր, իր հայտարարություններով արցախցիներին, որ վերադառնան Լեռնային Ղարաբաղ ու շարունակեն այնտեղ ապրել։ Հիմա ի՞նչ եղավ, ի՞նչ փոխվեց։ Այո, առաջին հր, ռազմական ճանապարհով խոցել այդ տանցակետը եւ անվստահություն հայտնել ռուսներին եւ երկրորդ տարբերակը, որը եւս իր մեջ վտանգներն է պարունակում է 120.000 արցախցիներով Քին, Երեխա, Տարեց Քայլել դեպի Հակարիի կամուրջ ռազմական ճանապարհով եր... խոցելը արդյոք նոր էսկալացիա վտանգ չի առաջացնի, չի դառնա։ Տեսեք, էսկալացիայի վտանգ միշտ կա։ Եթե դուք կարծում եք, որ ադրբեջանական կողմը էսկալացիայի տարբերակը չի քննարկում, ապա չարաչար սխալվում եք, ադրբեջանական կողմը անընդհատ է սրա մասին խոսում, ինչ որ հատուկ ռազմական օպերացիայի մասին պաշտպանության բանակը զինաթափելու մասին։ Շուշիում Ալիևը հայտարարել է միջազգային լրատվորդներին, Այո, անընդհատ Ալիևը, սուր է ճոճում Լեռնային Ղարաբաղի գլխին եւ այս վտանգը միշտ է արկախված։ Ա։ ես միշտ եմ ելնելով ավ... հայաստան երբ որ լեռնային Ղարաբաղի հայերը գնան այդպես, այսպես ասած, ռազմական ճանապարով իրենք փորձեն ռազմական ճանապարով ծածել ապաշրջափակել միջանցքը, արդյոք այս չի ծստվում որ տրվում են Բաքվի սադրանքներին եւ իրենք են հրահրում այս միջազգային հանդրությունը ինչպես կազմակերպակի։ Միջազգային հանդրությունը շատ լավ տեսնում է որ Արցախը շրջափակման մեջ է եւ այնտեղ եւ ոչինչ չի անում։ Այնտեղ Սովիեզրին է կայնած 120000 էթնիկ հայ բնակչությունը եւ երբ որ ճնջողին ես ես օրինակը նորից պիտի վերեմ, անկյունレス գծում ինքնապաշտպանվում է։ Սա բնական իրավունք է եւ հենց այդ հայտարությունը բանալին է, ասել է որ պետք է Արցախը հայտարարի, որ Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուս խաղաղապահները անգործության են մատնված եւ ինչ որ առումով նաեւ հանցավոր պայմանավորվածության միջոցով Ադրբեջանի հետ էթնիկ զտումներ են իրականացնում Լեռնային Ղարաբաղի տարածքում։ Ու պահանջեն միջազգային խաղաղարար ուժեր Եթե ողջ ամբողջությամբ ռուսներին դուրս շթողենք տարածաշրջանից առավազն պետք է համալրվեն ռուսները միջազգային խաղաղապահ ուժերով։ Սա է, այլ տարբերակ չկա, եթե մտածում են Արցախում, որ պետք է այս իրավիճակը երկար շարունակվի, ես կարծում եմ սա երկար չի կարող շարունակվել, այլևս։ Հատկապես եղանակների ծրտելու հետ զուգահեռ Արցախում լավ ելավելի է ծervելու իրավիճակը տեսեք ամեն դեպքում լեռնային Ղարաբաղում նոեմբերի 9-ի այդ հայտարարությունից դեռ փորձում են այսպես ասած կարչած մնալ չնայած որ կողմերը երկու կողմերը խախտել են ռուսաստանը եւ ադրբեջանը լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը չվերականգնելու եւ փոխարենը աղդամով հումանիտար օգնություն տրամադրելու բաքվի առաջարկը առաջարկի նպատակը նոեմբերի 9-ի հայտարարությունը վերանայելու փորձ է հայտարարել է պաշտոնական ստեփանոյ կերտը բայց մենք շատ լավ գիտենք որ նոեմբերի 9-ի պայմանավորվածությունն արդեն վաղուց Պաշտոնական Ստեփանակերտում կարծում են, որ հետևում են առնվազն պաշտոնական Բաքվի հայտարարություններին, եւ Ադրբեջանի նախագահներ, որ օրեր առաջ ինքը հայտարարել էր, որ, որ, որ նոեմբերի 9-ից հետո իրավիճակը փոխվել եւ այո, ինքը գնում է նոեմբերի 9-ի հայտարարությունը վերախմբագրելու ճանապարով։ Դրաներ միտված նաեւ Արցախը Ադրբեջան է եւ վերջ պարտադրող է հայտարություն ալիևի կողմից որ պետք է հայաստանի վարչապետի շուրթերով այդպիսի հայտարություն հնչի դրանը միտված զանգեզուրի միջանցքես yezruitը եւ ի վերջո արցախի նախագահն չէ, էր ճիշտ որ հայտարարում էր որ լաչինի միջանցքը փորձում է ադրբեջանը նույնականացնել զանգեզուրի հետ իրականում այո բաքուն փորձ է անում եւ ոչ միայն բաքու մոսկվայի լուր համաձայնությամբ նրանք երկուսով փորձ են անում նոեմբերի 9-ի հայտարությունը վերախմբագրել եւ նոր վերախմբագրված թուղթ Հայաստանի Հանրապետությանն ու Լեռնային Ղարաբաղին ապարտադրել։ Հայաստանի Հանրապետությունն ես արցում բարգասո անդերդվելու է եւ իր souverenության ու ինքնիշխանության դիրքերից է հանդես գալիս եւ որովեսի չունի պատրաստում իրականացնել։ Անկամ եթե, անկամ են պարագայում, երբոր Լեռնային Ղարաբաղում մեր հայրենակիցներն ամիսներ շարունակ շրջափակման մեջ են գտնվում, Անն մկրչյան ես իմ հյուրերին միշտ ալիս եմ վերջին շրջանում այս հարցը ինչպես կվերաբերվեր արևմուտքը եթե Վագիվ Խաչատրյանին այն ինչ որ տեղի ունեցավ անցaikետում կարմիր խաչի աշխատակցի ներկայությամբ այսպես աշխատակցին հրելով առևանգեն տանեն Բաքու ինչպես կվերաբերվեր միջազգային հանդրությունը եթե այդ ամենին չտեղի ունենար ռուս-ուկրաինական պատերազմական գոտում եւ աներ դա ասենք օրինակ Ռուսաստանը սա արդեն միջազգային գազագերբության հեղինակության հարց է քիտեք տեսեք շատ լավ օրինակ ելեցի ռուս-ուկրաինական հակամարտության գոտում եկեք չմոռանանք լեռնային Ղարաբաղի իշխանություններն են իշխանություններն են եղել ովքեր առաջինն են շնորհավորել Դոնբասի անկախության համար Դոնբասի ժողովրդին լեռնային Ղարաբաղի իշխանություններն են իշխանություններն են եղել ովքեր ճանաչման դիրքերից են հանդես եկել ափխազիայի հարցում Իվերչո Արևմուտքի իր ոչ քաղաքական շահի հետևից գալով քաղաքականության մեջ իրականում չկան ոչ հավերժoverline կամներ, ոչ էլ հավերժ այսպես սկզբունքներ, իրականում կան հավերժ շահեր եւ Արևմուտքը եւս առաջնորդվում է իր շահերով։ Այստեղ է որ ես ասում, Լեռնային Ղարաբաղում արդեն 4-րդ անգամ Լեռնային Ղարաբաղում ապրող մեր հայրենակիցների գլխում պիտի բան փոխվի։ Քանի դեռ դա չի փոխվում 2-3 տարբերակ կա եւ դրանցից յուրաքանչյուրը մեկըյուսից վատն են հենց Լեռնային Ղարաբաղում ապրող մեր հայրենակիցների համար կամ նրանք գնում են ինտեգրման ճանապարով Ադրբեջանի հետ որը անընդունելի է կարծես թե իր, իրենց կողմից կամ լքում են Լեռնային Ղարաբաղի տարածքը եւ դուրս են գալիս իրենց ապապական հողից կամ գնում են նոր ռազմական էսկալացիայի ճանապարով ու որ զոհեր են տալիս։ Այս սետափում ինչ պետք է անի Սփյուրքը եւ ինչ պետք է անեն մեր դիվանագետներն արտերկրում՝ հատկապես հաշվի առնելով որ վաղը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հրատապ նիստն է անցկացվելու, կա տեսակետ, որ Սփյուրքը վերջին շրջանում բավական пассив է։ Եվ եթե Սփյուրքը մի քիչ ավելի ակտիվ լիներ, շրջափակեր փակեր փողոցներ, այսպես հայտնել միջազգային կարույցների շենքերի մոտ ակցիաներ անցկացնել գուցե ֆնտիրը այլ օրակարգ տեղափոխվեր։ Գիտեք Սփյուրքում էլ տեստում են այս իրավիճակը վարվող քաղաքականությունը եւ Սփյուռքում էլ մեր հայրենակիցներն իրենց գնահատականը տալիս են։ Միացյալ Նահանգերում Փարքասո վերջին օրերին տեսանք հուշկու բողոքի ալիք, հաջողված ալիք, հույս ունենանք որ եվրոպական երկրներում եւս եվ կտեսնենք։ Իրականում այստեղ դիվանագիտական կորպուսի աշխատանքը շատ ավելի կարևոր է ու շատ ավելի շոշափելի է լինելու քան Սփյուռքի Սփյուռքի դորձը։ Սփյուրքից ավելին սпасել չի կարել, սփյուրքը տվել է ավելին, տվել է հնարավորը 30 տարի շարունակ։ Եվ մի մի առիթով էս վերջերս ասել եմ, երբ որ քննարկում ծավալվեց փոխադարձ քննարկում, մի քանի մի քանի 100 միլիարդ դրամ դեպի լեռնային Ղարաբաղ ուղարկված գումարի մասով, հետո այնտեղից հակադարձում։ Սփյուրքը այս սփյուրքն է աԵղել, որ տարբեր Դա հիմնադրամների միջոցով Արցախին դրամադրել է տարիներ շարունակ 100-ավոր միլիոնավոր դոլարներ։ Եվ եթե դրամաբանությամբ շարժվեինք, Արցախում առնվազն են, ճերագները պետք է ոսկեզոց լինեին։ Ցավոք ոսկեզոց չեն, ցավոք այդ գումարները յուրացվել են, batimվել են ու ի վերջո մարդիկ եւս հիաստափելու իրավունք ունենը, այստեղ։ Դիվանագիտական կորպուսինն է աշխատանքը։ Սփյուրքը չգիտեմ, բայց օրինակ ես, երբ որ Ռուսաստանի դաշնությունը փորձի վետոի ճանապարով գնալ ու իմ կարծիքով դա ամենա հավանական տարբերակն է, ես ինքս Երևանում նախաձեռնելու եմ բողոքի ցույցեր Ռուսաստանի դաշնության դեսպանատան մոտ։ Ամենի ճանելու եմ, որ պիսի Գյումրիում ունեն հայրենակիցները եւ Գյումրիի հարակից շրջաններում ապրող մեր հայրենակիցները ցանկան գնան 102-րդ ռազմաբազանից այստեղից դուրսանելու պահանջով իրականում եկել է ջրբաժանի պատը։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը մեր թշնամի պետության Ադրբեջանի հետ միասին հancացելով մեր հայրենակիցերին 120 հազար etnik հայերի լեռնային Ղարաբաղում ապրող սովիե մատնում ուղաթիրով իր խաղաղապահներին ցնունդե մատակարարում, բայց այնտեղ ապրող լեռնային Ղարաբաղում ապրող մեր երիտասարդներին անգամ քաղցրավենիք չի կարողանում մատակարարել քավլիցի։ Ռուսաստանի Դաշնությունը ստեղանելիկ չունի։ Տեսեք, Ադրբեջանը երեք հայտարարություններ տարածել, որ Հայաստանի Հանրապետությունը ձորքերը կուտակում սահմանին, ձորքերի տեղաշարժ կա Հայաստանի Հանրապետության սահմանում։ Այո, ապա տեղեկատվությունը արտակին գործերի նախարարությունը, պաշտպանության նախարարությունը հստակ արձագանքեցին շատ արագ։ Ռուսաստանի Դաշնության արձագանքը որտեղ է։ Ողեկալներ նրանք դեռ ունեն Հայաստանի Հանրապետության սահմանամերջ շրջաններում որտեղ է նրանց արձագանք փոխարեն ես տեստում եմ եվրոպացի դիտորդների արձագանքը հստակ արձագանքը որ հայաստանի հանրապետության տարածքում զորքերի կասկածելի տեղաշարժ չկա եւ ամեն ինչ վերահսկելի է եւ ադրբեջանական կողմը զբաղված է ապա տեղեկատվություն տարածել այստեղից եւս մեկ եզրահանգում չէ դուք եք եթե չեմ սխալվում այո նաեւ դուք եք որ ասացիք որ եվրոպացի դիտորդների ներկայությունը դազս պաշապիկ է լինելու բաքվի համար դա ապացուցված է այլևս մարտիկ ովքեր цаրայելով FSB-ի շահերին, Ռուսաստանի Դաշնության շահերին, ըntուպ նախքին պաշտպանության նախարարը, ով էսպես փորձում էր ծաղրել եվրոպացի դիտորդներին, թե տեսեք, նրանք հերադիտակով են, գրիչով են, իրականում հերադիտակով եւ գրիչով նրանք եղանակ են փոխել տարածաշրջանում։ Ջերմուկի դեպքերից հետո սեպտեմբեր 13-ի արձակումից հետո Բարնվազուն ադրբեջանական կողմից էլի լայնացավալ գործողության չի գնացել փորձեր արվում են։ Երեքվա այդ հայտարարությունն էլ ադրբեջանական կողմի այդ փորձերից մեկն է։ Շնորհակալություն, Շնորհակալ։ Ի շեշտեմ իմ հյուրը Խաղաղագետ հարություն Մկրտչյանն է Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։